Şırhanları devam edin. Turlastırmalar başlıyor. Ama bir kutsa da ağabeyi anlatıp kapatmadan doğrusu çekelim. Kapatabilmeli bir verdikçinler de varsayın. Yete Sabiha'yı ha. Yete kapı şırcan bir biz bağlatı kargan Sabiha yok da ortam akçaları yarak kargan aktif kaylas. Հետո քրեք ծրագիրը, դե հիմա չի ոչ կարող ասել։ Որը որ մեջը ոչ ծաղրանքի, սատիրայի, անգամ մեկ գոլդկատերից դեր քիչ դեր վիրավորակների եւ այլն դեր ինչ որ դաշտ է։ Հիմա այդ դաշտը դաշտ չկա, որովհետեւ կարելի է ամենը հիմա զավիշտի ենթարկել ինչ-որ բաներ, և դրված մարդիկ ստված զանգված մի որոնք, որ չէ որ վիրավորված զուրկ էր ումորից կամ, չէ որ այդ շատանած լարված էր, եթե նույն բարը արվել մի երկու տարի առաջ, եթե կժպտայի կազտել,